Բարև ձեզ։ Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Երևանի ավականն ու Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Միքայել Մարիկյանին։ Շնորհակալություն, պարոն Մարիկյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարիկյան, այս օրերին բոլորը, այսպես ասած, դիմակների են անցել, հա, սակայն մենք այնուհանդերձ որոշեցինք առանց դիմակների հաղորդումը սկսել։ Նախ, որպես բժիշկ, ինչ կասեք այս մասին։ Դիմակները փրկելու են մեզ համավարակից եւ արդյոք սա է ամենաարդյունավետ պայքարի ճանապարհը։ Շնորհակալություն հրավերքի համար։ Պատուցված է, որ դիմակները մոտավորապես 90%-ի չափով կատարում են որոշակի կանխարգելիչ աշխատանքներ վիրուսը փոխանցելու ժամանակ։ Այսինքն դիմակները հագնելիս դու նախ պաշտպանում ես քեզ այդ վիրուսից եւ հետո պաշտպանում ես դիմացինիդ այդ վիրուսից եւ ես իհարկե կօգտեմ առիթից և կոչկանալ ազգաբնակությանը հետևելու գենային կանոններին, մասնավորապես ձեռնոցների և դիմակներ կրելու կոնտեքստում։ Պարոն Մարիկյան, ամենաբարձր մակարդակով մեզ սովորեցնում են, թե ինչպես ճիշտ դիմակ կրել և ձեռքերը լվանալ։ Այսքանով արդյոք բավարար է այն համավարակային, հա, գործընթացները, որոնք կատարվում են, թե այդուհանդերձ կային որոշ միջոցներ, որոնք պետք էր ձեռնարկել պետությունը։ Դե ես բազմիցս նշել եմ, որ սխալ ուղղությամբ գնաց այդ կանխարգելիչ աշխատանքները եւ ականջալուր չեղավ ընդդիմադիր գործիչների բարձրացանանը, որ մենք ունենալու ենք շատ լուրջ խնդիր կորոնավիրուսի տարածման հետ, թե առողջապահական, հա, բնակավարը վերցնելով եւ թե սոցիալ-տնտեսականը, եւ դրա մասին անգամ պարոն Ծառուկյանն է նշել։ Այո, ըստ ինձ որպես բժիշկ ես գնահատում եմ այն բոլոր աշխատանքները, որ կատարվեցին ոչ բավարար, եւ այդ ոչ բավարարի արդյունքը այն քանակությամբ վարակված պացիենտներն են, որը ներկա պահին առկա են, իսկ մենք գիտենք, որ այդ 7000-ից ավելը չի, կան նաեւ հազարավոր պացիենտներ, վարակագիրներ, որոնք վարակագիր են, բայց իրենք չունեն որոշակի սիմպտոմատիկաներ եւ իրենք չգիտեմ, որ իրենք վարակված են կորոնավիրուսով։ Այսինքն լիարժեք չեղավ կանխարգելիչ աշխատանքները, լուրջ մոտեցում ցուցաբերեց առողջապահության նախարարությունը եւ այդ արդյունքում մենք ունենցանք այնինչ ունենք ներկա պահին։ Եվ ես ընդհանուր մոտեցումը պատկերացնում եմ, որ ինքը պետք է լիներ ավելի համալիր մոտեցում, նաեւ այդ համալիր մոտեցման մեջ նաեւ պետք է ավելի վաղ սկսենք ազգաբնակությանը այս տրեյնինգները կամ այս տեսահոլովակները, հա, ձեռքերը լվալու հետ կապված, դիմակ կրելու հետ կապված, ձեռնոցի հետ կապված, այս ամեն ինչը պետք է սկսեր ավելի վաղ։ Կարծես այս կոնտեքստում առողջապահության նախարարությունը 2-3 քայլ ավելի հետ է, քան պետք է ավելի հակառակ լիներ, ավելի առաջ պետք է լիներ կանխարգելելու համար, ինչպես մեր հարևան երկրում դա եղավ Վրաստանի Հանրապետությունում։ Այդ իսկ պատճառով հիմա ամեն ինչ ազգաբնակության ձեռքերում է, ես այդպես եմ կարծում, որպես բժիշկ սա իմ անձնական մոտեցումն է, եւ համավարակի վերջնական անհետացումը կլինի միմիայն վակցինայի ստեղծումից հետո։ Այն էլ վակցինայի ստեղծումից հետո դա անմիջապես 1 ամսում կամ 2-3 ամսում չի վերանա, դրան որոշակի ժամանակ անհրաժեշտ կլինի։ Ընդհանրապես խորհուրդ կտայի առողջապահության նախարարությանը վերանայել իր ռազմավարությունը, եւ նախարարին եւս 1 անգամ, ես ձեր տաղավարում եւս 1 անգամ ասել եմ, որ շատ էմոցիոնալ է եւ այդ էմոցիոնալ ֆակտորը իր խանգարումը աշխատել, եւս 1 անգամ խորհուրդ կտայի, որպեսզի ինքը այդ իր էմոցիոնալ վիճակը դներ մի կողմ եւ ավելի սթափ եւ ավելի սառն նայր խնդիրներին, եւ այդ էմոցիոնալ վիճակի հետեւանքով, այսպես ասած, սխալ արտահայտություն արեց հարևան երկրի, հարևան երկրի, այո, առողջապահական համակարգի վրա, եւ դուք տեսաք հետեւանքները, որ անգել ներողություն են խնդրում։ Պարոն Մարիկյան, այնուհանդերձ դուք օրինակ բերեցիք նույն հարևան Վրաստանի փորձը, հա, այս առումով ինչ կասեք, հա, որքանով է ճիշտ Վրաստանը եւ որքանով մենք սխալվեցինք, օրինակ առողջապահության նախարարի կարծիքով զուտ վիճակագրության խնդիրը, եւ իրենք ինչ որ սխալ են հաշվում, թաքցնում են եւ այլն եւ այլն, ուղիղ, հա, նա մեղադրանքներ հնչեցրեց Վրաստանի հասցեին։ Դե տեսեք, եթե նախարարը այդքան վստահ էր իր բարձրաձայնած մտքի, կարծիքի հետ, ուրեմն ինքը պետք է
միջևեր բնդեր իրանը, այսինքն ներողություն խնդրելու կամ ափսոսանք հայտնելու կարիք չէր լինի, եւ մարդը կկարողանար ապացուցել իր ասացի ճշմարտությունը։ Փաստվեց այն, որ դա այդքան էլ այնպես չէ, ինչպես ներկայացնում էր առողջապահության նախարարը։ Գիտեք, Հնան ջան, ներկա պահին ես չեմ փորձի գնահատականներ տամ, թե ինչ ոնց եղավ օնակ հարևան երկրում, Վրաստանի Հանրապետությունում, որտեղ անկեղծ ասած ես դեռ չեմ ուսումնասիրել իրանց կանխարգելման եւ ընդհանրապես ռազմավարությունը ինչպես է։ Բայց թվերը բավական խոսում են։ Թվերը բավականին խոսում են, ես ավելի սթափ եմ եւ ինքս որպես գիտական աշխարհի մարդ ես կփորձեմ այդ ամեն ինչը կատարել մոնիտորինգ եւ մոնիտորինգից հետո ավելի հստակ պատասխանել, որ իմ խոսքերը արժեք ունենան եւ հիմնավորված լինեն, այլ ոչ թե էմոցիոնալ ինչ որ գեղեցիկ նախադասություններ արտահայտեմ եւ հետո ստիպացնենք պետության մակարդակով ափսոսանք հայտնել այդ նախարարի խոսքերի համար, բայց միևնույն է կարող ենք արձանագրենք մի փաստ, որ օրինակ նույն Թբիլիսիի փողոցները երևի դուք տեսաք, գիտեք օրերին ինչպես էին ախտահանվում, լվացվում, մաքրվում կանգառները, խաղարապարակները, եւ դա եւս մի ուշացած միջոցառում էր, որը ստեղ իրականացվեց։ Իդեպ ուզեմ ավելացնեմ, որ բավականին երկար ժամանակ այդ բերը Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը կատարեց Երևան, ոչ միայն Երևանում, նաև մարզերում, գյուղերում եւ հիմնականում Երևանում կանգառներում, ուրեմն շքամուտքերում, բակերում ախտահանելով այդ ամեն ինչը, այսինքն նաև այդ համալիր վերցրած ծրագրի մեջ անգամ մենք ուշացանք, մենք ասելով կառավարությունը եւ նախարարությունը ուշացավ անգամ փողոցների կանգառների ախտահանումը կատարելով։ Եվ ընդհանրապես այս ամեն ինչին պետք էր ավելի լուրջ նայել, երբ մեր մոտ հայտարարվեց առաջի կորոնավիրուսով վարակման դեպքը, իդեպ հայտարարվեց մարտի 1-ին, բայց տվյալներով հայտնաբերվել է մարտի փետրվարի 29-ին։ Եթե մենք նայենք ուրեմն համապատասխան հղումով, ես հետո ձեզ այդ հղումը ցույց տամ, բոլոր երկրներում, որ առաջի դեպքը հայտնաբերվում է, այնտեղ ֆիքսվել է, եւ այդ հղման մեջ ֆիքսված է եղել, որ հայտնաբերվել է փետրվարի 29-ին։ Այսինքն մենք պետք է արդեն, իսկ երբ որ ունենք առաջի վարակված պացիենտը, մենք պետք է արդեն այդ իսկ պահից սկսած կատարենք միջոցառումները, ոչ թե մեկ շաբաթով փակենք բուհերը եւ ուսումնական հաստատությունները, մանկապարտեզները, եւ նորից վերաբացենք մեկ շաբաթ հետո տեսակ ամսի 15-ից 16-ից ինչ եղավ։ Սա ոչ ճշգրիտ մարտավարության հետևանքով է, եւ ես ասել եմ, ուղղակի չեմ ուզում այս պահին ինչ որ որպեսի չէ հնչի որպես պոպուլիստական խոսքեր, պոպուլիզմ, որպես պոպուլիզմ չդիտվի, այս ամեն ինչ ավարտվելուց հետո առողջապահական ոլորտին անդրադառնալու եմ կետարկետ, եւ այդ ոլորտի պատասխանատուները ստորաբաժանումներով սկսած մինչև նախարար պետք է պատասխանատվություն կրեն այն, ինչ մենք ներկա պահին ունենք, եւ այն թվերը, որ պարոն նախարարը ներկայացնում է, որ ունենք այսքան ծայրահեղ հիվանդ, այսքան ազատ մահճակալ, կարծում եմ ես երկու ամիսը գոնե իրենք պետք է աշխատեն, որպեսզի կատարեն բժիշկների վերահորակավորում, կամաց-կամաց բժշկական աշխարհը պետք է պատրաստեն մենք կորոնավիրուսի դեմ պայքարելու համար, պետք է ստեղծեն հավելյալ մահճակալներ, հավելյալ արհեստական շնչառական սարքեր, ներմուծվեր։ Օրմարիկյան, բայց մեզ նախապատրաստում են տրիաժի սորտավորման, հա, այսպես ասած, ինչ կասեք այս մասին, եւ արդյոք սա եւս մեկ խոճապ տարածելու միջոց չէ։ Նկատի ունեմ այն, որ առողջապահության նախարարն էր հենց այս մասին ընդհանրապես, գիտեք, ինչքան էլ իրավիճակը ցանր լինի, նախ պետք է լինես լավատես, եւ պետք է առանց էտել հոգեպես ընկճված ազգապնակությանը այնպես չանես, որ նրանք ավելի ստրեսային իրավիճակում ունեն։ Բայց օրդներ ուս կողմից տեսնում է թվերը եւ արդեն տեսնում է թվերը, բայց երբ որ դու ամեն անգամ ինչ որ նեգատիվի մասին ես խոսում, չէ՞ որ ասում են Facebook-յան գրառումներով, որ խոճապը տարածի, իրանքը պատասխանատվության պետք է ենթարկեն։ Այն պարոն նախարարն է տարածում խոճապը։ Հասկանում ենք ծայրահեղ ցանր վիճակ է դիտում, բայց պետք չի խոճապ, պետք չի փորձել ինչ որ տեսահոլովակներով վախեցնել, համալիրով վախեցնել։ Կարծում եմ ազգաբնակչությունը ինքն է շատ լավ հասկանում, որ իրավիճակը ցանր է, բայց նաև որպես մարդու պաշտպանողական
ռեակցիան նաև կարա լինի այն ազատության ձգտումը, որ հիմա ժողովուրդը ձգտում է եւ զբոսնում է կարծես ամեն յուրաքանչյուր այս արևոտ օրը ուզում է վայելի, որտեվ չգիտի վաղը ինչ է լինելու։ Հասկանում եք, առանց դա մեր ազգաբնակչությունը ընկճված է, ունես չի, որ ասում են, այ մենք ինչքան էլ ասում ենք, տեսեք, ազգաբնակչությունը չի հետևում կանոններին, մեկը դուրս է, մեկը եւ այլն, այդպես չի։ Այդպես չի, ուղղակի կարող է մարդկանց մոտ նաև լինել այնպիսի հոգեվիճակ, որ ինքը իր պաշտպանություն, ինքնապաշտպանությունից, հոգեբանական ինքնապաշտպանությունից ելնելով, մարդը ձգտի հակառակին, ձգտի ազատությանը, ձգտի դրսին, բայց պետք չի էլ ավելի սերմանել վախը մարզամերգային համալիրի նկարներով, չէ՞ հիշեք, 20 օր առաջ է դրեցին այս վերջերս լավ։ Դոշակներն էլ բերեցին կրավատների վրա դրեցին։ Գիտեմ, միգուցե դոշակների գովազդ էր նա գնում, բայց ամեն դեպքում այս անգամ ուշացած միջոցառումների կոնտեքստում այս երկու ամիսները պետք է պատրաստվեին, պետք է ստեղծվեր հզոր բժիշկների բանակ։ Տարբեր ոլորտի մասնագետներին պետք է ներառեին այդ միության մեջ, ստեղծվեր միություն, որտեղ վերաորակավորում գնար, այսինքն մի ճյուղի մասնագետում դիմացնոթային վիրաբույժ, եթե հնարավորություն ունենք, տեղափոխվել որպես արդեն կորոնավիրուսի համատեքստում, հա, դեմ պայքարող բժշկի քվալիֆիկացիաներ պետք է փոխել վերապատրաստումների միջոցով, մոտեցումների։ Եթե դու ասում ես մեր մոտ այդպես ծայրահեղ իրավիճակ է գալու, ուրեմն մենք պետք է պատրաստենք նաև մեր բժշկական աշխարհը դրան, այսինքն յուրաքանչյուր բժիշկ սկսած ինձնից պետք է պատրաստենի, որ վաղ դինելու առաջնամարտիկը եւ կանգնած այն դու վիրուսի դեմ պայքարի հենց սահմանագծին։ Բայց ես չտեսա, արվեց, բայց ես չտեսա այն մասշտաբային, լայնամասշտաբ աշխատանքները, որը մեզ կնախապատրաստեին դրա։ Պարոն Մարիկյան, իսկ ինչ կասեք արտահիվանդանոցային բուժօգնության, հա, կարգի մասին։ Ըստ էության քաղաքացին, որը շատ ծայրահեղ ծանր չէ, ասում են մնա տունը եւ վարակի ընտանիքի մյուս անդամներին։ Դե դա միջազգային պրակտիկայից են վերցրել եւ այդ քայլերի մեջ նախարարությունը նաեւ ես շատ հետևողական եմ, հա, համաշխարհային առողջապահության կազմակերպության այդ տված ցուցանիշներին, ինքը հետևում է այդ բոլոր չափորոշիչներին։ Դրա համար եթե կան այստեղ մի մտավախություն ունեմ, մի մտավախություն ունեմ կազմակերպության վերաբերյալ, կասկածել հայտնել անգամ Թրամփը։ Այո, բայց ես չեմ ուզենա որպես բժիշկ մի փոքր քննարկեմ կազմակերպության աշխատանքային ոճը կամ կազմակերպության տված տվյալները եւ աշխատանքը, ուղղակի իմ համար մտահոգիչ այն հանգամանքը, որ պետք է ճիշտ կազմակերպել տան պայմաններում կորոնավիրուսով հիվանդների բուժման սխեման, ճիշտ նախ ինքնամեկուսացումը, որովհետև ես այսօր էլ կարդացի, որ դինելու են, հա, ոստիկանական խմբեր, որոնք շրջելու են, հա, կամ կամավորներ, որոնք շրջելու են ըստ տների ինքնամեկուսացման եւ տեստ են այդ մարդիկ, հա, արդյոք ինքնամեկուսացված են, թե ինքնամեկուսացված չեն, որտեղ ես ունեմ տվյալներ, որ դա հաստատ չի այդ տվյալները, որ տեսեք, անհնար է վերահասկել, որ բա, օրինակ վերցեն, Մոսկվայից վերադարձավ մի մարդ, որը ինքնամեկուսացված տան պայմաններում, օրինակ մի քանի անգամ որ ամեն զանգում են կամ հեռախոսով փորձում են իր տեղակայնությունը նայել, որտեղ է ինքը, այդտեղ բազմաթիվ սխեմաներ կա, որ տվյալ անձը կարող է չմնալ տանը կամ պերիարդիսացիա, կամ ինչ ոչ որ մի պահ կարողանա մի ժամով կամ կես ժամով տնից դուրս գալ, բայց ինքը վարակակիր լինի, այսինքն մեզ համար շատ կարևոր է նաև այդ ինքնամեկուսացման, թե կլինի վարակակիր, թե չէ, եթե վարակակիր է, ապա պետք է ուրեմն վերահսկողությունը շատ ճշգրիտ կազմակերպել, այդ ինքը ընդհանուր սխեմա է, երբ որ ասում եմ համալիր մոտեցում, համալիր մոտեցումը նաև սա է իր մեջ պարունակում։ Մի գուցե ասենք ամերիկան պրակտիկ շատ են գիրառել այդ ոդի, ոդքին բրասլետներ, այսպես ասած բրասլետները, որով մարդու ոտքին դրել են, եւ եթե ինքը տնից դուրս է գալի, հանգամանքն է դուրս գալիս, որ միանգամից չի պավորային մարդկանց, ինչի մասին, հա, հիմա շատ է դա տնային կալանքը, երբ որ տալիս են Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ շատ ալ երկրներ կիրառում են բրասլետները, եւ դա կարելի է դի նաեւ այդպես մեթոդիկա կիրառել 14 օր հետո, երբ որ մարդը իր այդ կարանտինային օրերը վերջանային, այդ բրասլետը հանեն, դա գիտեք ոնց է, դա հավելյալ հասու վերահսկողությունը, որ տվյալ անձը, որտեղ կան բնակություն, որը պատասխանատվություն ունի, բայց մարդիկ էլ կան, որ սոցիալական պատասխանատվություն չունեն, ու
անգամ իմանալը, որ ինքը կորոնավիրուսով վարակված է, կարող են կուսենա վատություն անի, գնա ուրիշին վարակի։ Այսինքն սա ընդհանուր կոնտեքստում պետք է համալիր մոտեցումը մի հատ քննարկվեր, ավելի գլոբալ մոտեցումներ ցույց տալ։ Հիմա մնացածը թե ինչ են արել այս երկու ամսվա ընթացքում հետագա ավելի ծանր վիճակներում խնդիրը հաղթահարելու համար, մենք կտեսնենք մոտակա ապագայում, բայց հուսանք, որ գոնե մոտակա ապագայում ելնելով եղանակային պայմաններից վիրուսի մուտացիան կփոխվի եւ ինքը գնալով կկորցնի իր ուժգնությունը։ Այսինքն ավելի թեթև կտանեն մարդիկ։ Հուսանք, հուսանք, որ կհաստենք դրան, որ գոնե մուտացիայի կերպով որոշակի փոփոխություն կունենան եւ այդ ուժգնությունը ինքը իրա կկորցնի։ Ես ամեն դեպքում որպես բժիշկ նաեւ այդ կոնտեքստում իմ հույսը չեմ կորցնում, որ դեռ կարող է իր մուտացիաները բերի իր ուժգնացման թուլացմանը։ Հանրության շրջանում կա մտահոգություն, թե այդ պատվաստանյութերի հետ կապված, թե ինչպես ասացի, այդ չիպավորման եւ այլն եւ այլն, դուք նման մտավախություն ունեք, թե սա ֆանտազիայի շարժ է։ Ես ռեալիստ եմ, եթե գա ժամանակը, ես ինքս կհայտնեմ իմ կարծիքը։ Պատվաստանյութը, տեսեք, ջրծաղիկի դեմ են, բա խոզուկի դեմ են պատվաստանյութ ստանում, շատ հիվանդություններ կա, որ պատվաստանյութ օրինակ ստանում են։ Հիմա մենք պետք է հասկանանք այդ պատվաստանյութը ինչ տիպի է լինելու, այդ չիպավորման տիպի է լինելու, թե ինչ սխեմայով է ինքը գործելու։ Այսինքն դա դեռ խոսակցությունների մինչև չգա հրանջան, այդ օրը ես որպես բժիշկ ցխալ կլինի կարծիք հայտնելու, որովհետև պետք է իմանանք ինչեր գործունենք, եւ դրանից հետո մենք մեր արդեն տեսակետը, ես իմ տեսակետը որպես բժիշկ կհայտնեմ։ Պարոն Մանիկյան, վաղը անկախության օրն է եւ դրանից ընդամենը 2 օր առաջ, հա, Երևանի ավականում վաղականին հետարքիր քննարկում ծավալվեց եւ հիմնական թեման հայրենասիրությունը պաթոս է, թե այսպես ասած կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող, այսպես ասած, դրսևորում, հա, կուզեի նաև սրա մասին խոսենք, ինչ կասեք այդ քննարկման մասին, խոսքը ԵԿՄ-ի նախագծի մասին էր, ըստ էության ընդդիմությունն էր Սասուն Միքայելյանին եւ ԵԿՄ-ին պաշտպանում իշխանությունից, ինչու։ Գիտեք, նախ պետք է ասեմ, որ ցավում եմ, որ նման կարևորագույն, այսպես ասեմ, կառույցը մեր երկրի համար եւ կառույցին վերաբերող հարցը շատ քննարկման առարկա դարձավ։ Ես անգամ իմ ելույթի ժամանակ նշեցի, որ 2019 թվականի բյուջեի կատարողականը Երևան քաղաքի այսքան երկար չի տևել քննարկում, այսքան ելույթներ չի եղել, ինչպես ընդամենը 8 տարածք, որ պետք է տրամադրենք, կամ արդեն տրամադրված եղել է, ընդամենը պետք է 5 տարով երկարացնենք այդ անհայտույց տրամադրելու պայմանագիրը։ Խոսքը մանկապարտեզներում ԵԿՄ-ին անկում տրամադրելու ասեմ, ես ընդամենը կասեմ նրան ջան, որ ես ինքս եղել եմ 2 մանկապարտեզում, որտեղ այդ փարքի անկյունը, այդ թանգարանը կար, եւ ինձ համար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես հայ, ինձ համար մեծ հպարտություն էր այդ թանգարանում, այդ տեսնելով այդ ամեն ինչ, այդ նկարները, այդ խոսքով թանգարանային նմուշները, այդ ամեն ինչ, ես մի պահ փշաքաղում ես ու անցնում ես այդ ամեն ինչի միջով, ինչի միջով անցել են տղաները ԵԿՄ-ի, եւ այդ հարցը սարքել քննարկման առարկա տալ թե չտալ եւ չբերել հիմնավորում, ինչի օրինակ այս նիստին հետաձգենք, բերենք մյուս նիստին, մենք տենց էլ ընդդիմությունը չունեցավ այդ հիմնավորումը։ Իրենց ավականներից ներկայացրեցին ինչ որ հիմնավորումներ, ասին զուտ տեխնիկական, բայց ոչ մի ռեալ հիմնավորում չկա։ Պատճառաբանեցին, որ 2 շաբաթ առաջ են ստացել նախագիծը, բայց ավելին ասեմ, տվյալ նախագիծը բավականին երկար ժամանակ քննարկվել է քաղաքապետարանում, լավ անգամ 2 շաբաթ առաջ եք ծանոթացել տվյալ նախագիծին, շատ դեպքում նախագիծներ կա, որ հրատապ կարգով 10 օրվա մեջ կամ 8 օրվա մեջ վերում են քննարկման եւ վերում են ավականունիստ։ Այդ ո՞նց եղավ այդ դեպքում, կարակ, այս դեպքում չէ կարա։ Ո՞նա ձեր շահադիտական նպատակները, որ դուք ամեն կերպ չեք ուզում, որպեսզի այդ հարցը մտնի օրակարգ։ Շատ եմ ցավում, որտեվ չէի սպասում անկեղծ ասած, եւ դաշ անգամ ես ուզում եմ ասեմ, քաղաքային գործադիր մարմինն էլ չէր սպասում, որ այդ նիստը պետք է այդքան երկար լինի, ես կասեմ օրակարգում ընդգրկված էին բացի օրակարգից 5 հարց, եւ դեֆակտո ստացվեց, որ այդ 1 ԵԿՄ-ի նախագծի քննարկումը
տևեց մոտ 2 ժամից ավել։ Այսինքն քաղաքային իշխանությունը հարց ու պատասխան ունենք, կանչել էր ուրեմն վարչական շրջանների ղեկավարներին, արդեն 12-ից 20 պակաս արդեն քաղաքապետարանում են, այսինքն քաղաքային իշխանությունն էր սպասում, որ այս հարցը ասես քննարկում չպետք է ունենա, բայց ցավում եմ, որ մենք ունեցանք այդ քննարկումը եւ դա իր տեղին չէր եւ սազական չէր։ Այո, ես էլ եմ կրկնում, այդ պատվի անկյունները, այդ հանգարանները մանկապարտեզներում դա մեր երեխաների եւ ապագա սերունդը հայրենա ռազմավարական, հայրենասիրության կրթելու նաեւ օջախներ կարող են լինել։ Մենք դեռ չենք ավարտել պատերազմը, պատերազմը ավարտված չէ, հարգելի այն գործընկերներ, որոնք դեմ էին այդ նախագծին։ Եվ մենք պարտավոր ենք մեր երեխաներին, ապագա սերունդներին, որտեղ ապագա սերունդը, ապագա մարդիկներն են լինելու, ապագա ԵԿՄ անդամներն են լինելու, նրանք պարտավոր են կրթվել ռազմավարական ոգով։ Եվ ես անգամ հարց բարձրեցի, հարց տվեցի, ես գիտեմ ԵԿՄ-ն ինչ արել մեր երկրի պետականության համար, հարգելինս դուք ինչ եք արել, դե պատասխան կար, ասել դե մենք Մաշտոցի պուրակում բուծիկների դեմ ենք պայքարում։ Այդ նարել էլի։ Առավելագույն գոնե բանակում ծառայել էր պետք ժամանակին։ Շատ խնդրահարույց էր եւ չպետք է, գիտեք, ԵԿՄ եւ մի հարց ասեմ։ Ինչո՞ւ սա Սասուն Միքայանի դեմ էր, թե ԵԿՄ-ի ձեր կարծիքով։ Մենք անգամ ասել ենք, որ եկեք չանձնավորենք, ԵԿՄ-ն եղել է, կա ու կլինի։ Անկախ նրանից, ով կլինի իր ղեկավարը, ով կլինի իր ղեկավարը, ով է իր ղեկավարը մանվել, Քորեաների իմ Սասունը, Բաղկանի ուրիշը, մենք չպետք է քաղաքականացնենք դա։ Գիտեք, ոչ նախկինի, ոչ ներկայի հետ քաղաքական որևէ համագործակցություն չունի ԲՀԿ-ն։ Հա, սա ընդհանրապես թիմից էր նկատի ունենալ։ Սա ընդհանրապես մեր փոքրիկ ինչ որ պետք է լուման լիներ, որպես քաղաքային իշխանության ներկայացուցիչներ այն տղաների համար, որոնք պատերազմել են։ Գիտեք, եւ տարանջատել այդ նիսին անգամ տգեղ շատ արդեն գործընկերոջ կողմից իմ քայլից, չուզեցա անդրադառնալ, որտեւ ես այդ աստիճանի չէի իջնի, որ բա հանրապետականների հետ են, այս են, այս են, եղբայր խրամատում չկա հանրապետական, չկա բարգավաճ, չկա իմ քայլ, չկա դաշնակ, չկա ԿՊ, խրամատում ենք հայ ազգին բոլորս, եւ այն մարդիկ, որ տարանջատում են ազգում, սա հանրապետական է, սա չգիտեմ դաշնակ է, սա չգիտեմ ինչ կուսակցությունից է, այդ մարդիկ ստորեն չի կարելի բաժանարար գծեր անել ազգի մեջ, ազգը պետք է լինի միասնակա։ Եղի տարբեր գաղափարների կրող, տարբեր քաղաքական գաղափարներ կրող ազնվորություն, բայց երբեք միասա։ Եխի որ հանրապետական են Թուրքիան, Պեման ջան, չի կարելի, ամենտեղ էլ կան լավ մարդիկ եւ վատ մարդիկ։ Ասածս այն է, որ այս մարդկանց մոտ անհետապահություն, ես հասկացել եմ մի բան, իրանք վախում են։ Ինչ չենիտական դասիրակությունից, հա, վախում են ռազմահայրենասիրական դասիրակությունից, հա, իրանց երազների մեջ երևի տես հանրապետականն է գալի, մի տեսակ վախեցած են։ Այ մարդ, այդ մարդիկ գնացել են, դուք ձեր գործով զբաղվեք։ Եղբայր, ի՞նչն ես վախում, արի տանք ձեզ բանը, վախանողի մոտ ծիծաղալու են գալի, ի՞նչ լինում, ինչ որ մեկի վրա պատճառաբանում են, այս մեկն է մեղավոր, չի կարելի տենց, այդ ամենը փուչի կա, մի օր պայթելու է, ու արդեն պայթում է։ Պարոն Մանիկյան, ցես ով է մեղավոր այն իրավիճակում, ինչ տիրում է կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանության հաղոգում։ Մենք գիտենք, որ այնտեղից մի շարք աշխատակիցներ կեսային ասում են դուրս եկեք, դիմում գրեք դուրս եկեք, մյուս մասը ինքնակամ է դուրս գալիս։ Տեսեք հրան ջան, 2 օր առաջ ակցիա էին անում աշխատողներ, որոշ աշխատողներ այդ կանաչապատման հետ կապված, իհարկե առավոտյան ստացա այդ SMS նամակը, որ տենց ակցիա լինելու, անպատրաստից կլինիկայից գնացել եմ անմիջապես ընդեղ, տեղում հավաքվածները պնդում են, որ իրենք ստացել են ուրեմն ազատման ծանոթագրեր, այդ հերթիկները, որ անհիմն է, բայց հասկացա նաև, որ եղել են ուրեմն աշխատակիցներ, որոնք փորձաշրջան են անցել 3 ամիս, եւ այդ 3 ամիսը լրանալուց հետո ուղղակի ՀՀԿ-ը չի երկարացրել իրենց այդ աշխատանքային պայմանագիրը, բայց եղել են, որ ունեցել են աշխատանքային պայմանագիր։ Ես մատանշեցի, որ ես այն մարդիկ, որոնք իրենց մտահոգություն են հայտնել, որ ունեն տեղի ունենում կադրային ջարդ, ես այդ բոլոր մարդկանց աշխատանքային պայմանագիրները կպահանջեմ, ինքս մեկ առ մեկ կնայեմ,
նոր դրանից հետո կտամ հստակ գնահատական արդյոք այնտեղ տեղի ունենում կադրային ջարդ, թե չի տեղի ունենում կադրային ջարդ, բայց իմ համար շատ անսպասելի էր, երբ որ մոտ 1 տարի առաջ պարոն Մալոցյանը ասում էր, պարոն Բեգոյանի նման կառավարիչ չկա, պարոն Բեգոյանը գովեստի խոսքեր էր մենակ հնչեցնում պարոն Բեգոյանի հասցեին, բայց կարծես էս վերջին 2 ամսվա ընթացքում աչքի գրողն են առել պարոն Բեգոյանը, թե ինչ պատճառները, ինչն է խնդիր եղել, ճիշտ ասած ես մինչև հիմա չեմ հասկացել, շրջանառվում են տարբեր խոսակցություններ, այդ թվում նաև որ քաղաքապետի կինը ուղիղ կապ ունի ինչ-որ տենց խոսակցություններ, խոսակցություններ են շրջանառվում քաղաքապետարանում, թե պատիտակ, թե օդից կախված, բայց քանի որ դա շատ անձնական, հա, ասենք ես միշտ ընտանիքի անդամ եմ, համարել եմ անձնական, ինքս չեմ ուզում հիմա գնահատական տան, միջև հաստատակամ չլինեմ այդ վարկածների շուրջ, թե ինչն է խնդիրը, այսինքն որտեղ այնտեղ ակցիայի մասնակիցներից նշեցին, որ Տիկին Մարությունյանը նաև գնացել է հավաք, ցուցումներ է տվել, այսինքն միջև չլսենք բոլոր կողմերին, գնահատական տալ միանշանակ ճիշտ չի լինի, եւ կողմնապահությամբ մենք չենք զբաղվում, ամեն դեպքում մեր խմբակցությունը եկել է ճիշտ արդար եւ այն ինչ իրականությանը կա, այդ դրա համար պայքարելու, ոչ թե ինչ-որ կողմնակալություններ անելու, կնայենք ավելի մանրակրկիտ, ուսումնասիրենք, դրանից հետո արդեն մեր տեսակետը կհայտնենք, մասնավորապես նաեւ ավագ ministrին էլ հնչեց այդ հարցը, ուղղակի տնորեն ասեց, որ ընդամենը ոնց որ այդ փորձաշրջանը աստողներից 3 հոգու հետ է երկարացվել, 50 հոգի են եղել, ոնց որ 3 հոգու հետ է երկարացվել աշխատանքները, եւ մի քանի հոգի է, որ 1.5%-ն է, որ ազատվել է, ամեն դեպքում ուսումնասիրենք, եթե տեսնենք կա ինչ-որ կադրային ջարդի ինչ-որ մի աննկատ նմուշ, սենց ասեմ, մենք խառնվենք, անպայման կարձագանք տանք, տեսեք, ամենայն անկեղծությամբ ինքս Բեգոյանի աշխատանքը գնահատում եմ բացասական, թե որպես ստերջացման կենտրոնի տնօրեն ինքս եղել եմ, տեսել եմ հակասանի տարական վիճակները այնտեղ, մենք ստեղ չենք պաշտպանում որևէ կողմին, մենք տեսնում ենք ով է արդար, մենք արդարության կողմնակիցն ենք, եթե տեսնենք եղել է կադրային ջարդ, որտեղ քաղաքապետարան ասում է, դի Բեգոյանի մարդիկ են, Բեգոյանը դեռ սեն մի խոսքով սենց էլի, որ իրար վրա են ասում, եթե տեսնենք կադրային ջարդ է եղել, մեր համար կապ չունի ում հովանավորյալն է, մենք արդարության կողմնակիցն ենք, եւ եթե մարդուն ապօրինի կամ չնշումներ գործադրելով ստիպել են ինքը հրաժարականի դիմում գրի դուրս գա, ապա ստիպողները պետք է ուրեմն օրենքի արժե պատասխանատվություն կրեն։ Պարոն Մարիկյան, քաղաքապետարանում կան հովանավորյալներ, չգիտեմ, արտոնյալներ, եւ այդ խնամի ծանոթ բարեկամ սխեման գործում է, թե ոչ։ Դե ԽՑԲ-ն գործում է խնամի ծանոթ բարեկամը, Հրանտ ջան, երբ վառ օրինակ ասեմ, թե ավական ունիստը նայել ես, այդ որ կանաչապատման բաժնի պետին հերացրել են աշխատանքից, թաղապետը նշեց, որ ինքն էր միջնորդել իր մոտիկներ, միջնորդել էր գործի, այսինքն դա դուսալալի ԽՑԲ-ը ճիշտ ազատել էր աշխատանքից թերության համար, բայց հասկացանք եւս մենք վառ օրինակ, որ ԽՑԲ-ն գործել է, գործում են ըստ խոսակցությունների, կան անբանկապարտեզում տնօրեններ, օրերի ԽՑԲ-ով են, կան հովանավորյալներ, դա բնականաբար կա, դա հարցի մյուս մասն է, եւ կարծում եմ շատ հարցեր առաջնային կան, միչեւ հասնենք այդ երկրորդային հարցերին, բայց ցավոք պետք է փաստենք, այո, ԽՑԲ-ն կա, ԽՑԲ-ն կա ավականում, կան ավականու անդամներ, որոնք ավականու անդամ են, իսկ իրենց օրինակ հարազատը կառավարությունում է աշխատում կամ նախարարությունում է աշխատում, այսինքն կա, դա էլ է ԽՑԲ-ը, դրանից վառ օրինակ, մեկը նախարարի տեղակալ է, մեկը ավականի է, ընտանիք հանդերձ են տեղավորվել, այսինքն ոչ մի վատ բան չեմ, ես չեմ ստվերում իրենց գիտելիքները, հակառակը, խելացի կան արդիկ, բայց ուզում եմ ասեմ, ԽՑԲ-ն կա, փաստ է, ավականում եք, եթե դուք նայեք, կոռեկտ չի լինի ես բարձրաձայնեմ, բայց եթե դուք ավականում եք, ուսումնասիրեք ԽՑԲ-ի
կապերը, ես կարծում եմ, մի քանի հետաքրքիր դեպք կարող է գտնել ԽՑԲ-ի հետ կապված։ Եվ պարոն Մարիկյան, այս շրջանում բոլորը սպասում են ասֆալտապատման եւ կանաչապատման։ Այս ակտիվություն որպես այդպիսին չի նկատվում։ Ինչով կբացատրեք սա, կորոնավիրուսն է խանգարում գործընթացին, թե այն ամենայնիվ դանդաղում են։ Տեսեք, հիմա որ ասեմ, կորոնավիրուսն է խանգարում գործընթացին, բայց մարդիկ պրեմիաներ են ստանում, պարգևավճարներ են ստանում, այսինքն պարգևավճար ստանում ես կատարված աշխատանքի համար, ճիշտ է։ Այդ ոնց է լինում, որ պարգևավճար ստանում, բայց աշխատանքները կատարված չեն։ Կարող եմ թվել, ուրեմն արդեն անցյալ տարի էր, որ պետք է 2019 թվականի գարանը պետք է մոնումենտի այդ սարարանջի հատվածը կանաչապատվել։ Չհասցրեցին, գարունը եկավ, ասին կանենք աշունը։ Աշունը եկավ, հիմա ասին կանենք 2020 թվականի գարանը։ Գարունը եկել է, գլեգ ես կանաչապատ զոնաներ չեմ տեսնում։ Այնտեղ չկա բացակայում։ Ինչ որ ջրային համակարգեր են ընդամենը մոնտաժել եւ այլն այդքանով։ Պատտվում ես քաղաքով, տեսնում ես եղևնիներ են դրած։ Շատ լավ է, շատ սիրուն է։ Բայց այդ եղևնին սոսի տակ է դրած։ Այսինքն դա հարց է առաջանում։ Լավ, այդքան խելք չունեք, այդ եղևնին սոսի տակ որ բերել դրել եք, այդ եղևնին աճելու է, չէ՞։ Կամ իրարից 1 մետր հեռավորության, 2 մետր հեռավորության վրա եղևնին է դրած։ Շատ բայցեր կան, շատ։ Ես անգամ ուրիշ բան ասեմ, անգամ համոզված եմ, որ ծառատուն կարել են առանց համապատասխան վայրի հողային անալիզների։ Այսինքն, եթե դու ծառ ես տնկում, դու պետք է նաթ հողի բաղադրությունը տեսնես, որտեղ վայրեր կան, որ երկար ժամանակ բուսականություն չի եղել, կա թթվայնությունը, կարող է pH-ը բարձր լինի, ցածր լինի, աղի պարունակությունը բազմաթիվ տարեր կան։ Եվ ավելի քան համոզված եմ, որ չեն ստուգել, լավ է հիշեցի այդ հարցումը կանեմ, բայց իմ ունեցած ինֆորմացիայով հողի անալիզ չեն արել, սակուրաներ են արել, վերել։ Լավ է, որ մի տարի սաստիկ ձմեռանի, այդ սակուրաները կչորանան։ Կամ ծառ են տնկում առանց հասկանալու, տվյալ ծառը, օրինակ, X ծառը քաղաքի X վայրում տնկելով, մի գուցե այդ վայրում օդի մեջ խոնավության բաղադրությունը բարձրացնի, բայց մի գուցե մեզ պետք չէ այդ օդային ավազանում այդ հատվածում խոնավության բարձրացում լինի։ Հասկանում եք, սա գիտություն է, այնի չի, որ տեսանք ազատ վայր, փոսը փորեցինք, ծառը դրեցինք եւ պետք է ինքը աճի։ Մի շարք կոմպոնենտներ կա, այն վայրը ես համանում ձախողված կանաչապատում է Երևան քաղաքի, ձախողված։ Ինչ վերաբերում է ասֆալտապատմանը, նույնն ասֆալտ, ասֆալտապատում կար, որ անցած տարի արել են, այս տարի քանդվել է։ Է, ի՞նչն է մեղավոր։ Հիմա կասեն անձրևները շատ եկավ, սելաֆատաները չեն գործում։ Նախկին իշխանություններն են գցել մեղավոր։ Միգուցե էլի երևի հանգիստ չեն տալի իրենց նախկին իշխանությունները, դիմատանեն անպայման վախը հանենք էլի։ Այդպես չի կարա շարունակվի, որտեղ ինչ ելնում է նախկիններ։ Այն մարդ մի բան դու կարեք ասեք, հա մենք ենք սխալ եղել։ Մենք եկ ասենք փակասու որ ընդունում են։ Չէ, բոլորը սխալ են, բացի իրանցից։ Սա է ընդհանրապես, այո, Հրանտ ջան, շատ բողոք կա քաղաքացիներից, ասֆալտապատումները տեղ-տեղ որտեվ քանդված, եւ կարծես ուշ են սկսել այդ աշխատանքները կատարել։ Այսա կսկսեն միջև նոյեմբեր աշխատանքը կանեն, նոյեմբերին էլ անձրևները ցուրտը կսկսի, էլ իմաստը ո՞ն է։ Դրա։ Եթե կորոնավիրուսն է խանգարել, ուրեմն թող այդ ժամանակ հիմնավորեն ինչ են պարգևավճարներ տվել։ Քիչ նոնսենս այն է մտածում եմ այդ դեպքում իրաց։ Եվ պարոն Մարիկյան, արդեն ամառային, հա, շրջան ենք գալիս, ինչ կա քաղաքապետարանը, ինչ ծրագրեր ունի եւ արդյոք ավականին ավելի արձակուրդային է գնում, թե հաջորդ նիստին եւս սպասենք նոր ինտրիգների եւ աղմկոտ, այսպես ասած, օրակարգի։ Դե կարծում եմ ավականին նիստում ամեն ինչը ունի իր ինտրիգը եւ աղմկոտ, այսպես օրակարգի, գոնը մեկ հարցը։ Միջոցառումները, դե մի շարք միջոցառումներ կան մշակույթային, հա, մասով ասեմ, Երևան քաղաքի, որոնք չեղարկվեցին ելնելով այս կորոնավիրուսային իրավիճակից երկրում։ Իսկ ավականումոտ ես միայն իրավասում ԲՀԿ-ի անից խոսեմ, ԲՀԿ-ի ավականու անդամները, ինչպես անցյալ տարի 2019 թվականի ամռանը մենք, այսպես ասեմ, ճիշտ ըստ օրենքի օֆիցիալ արձակուրդի մեջ ենք, բայց գտնվում են քաղաքապետարանը, որտեղ ցույցեր կար, բազում ցույցեր կար եւ միշտ ներկայ ենք եղել, միշտ մենք եղել ենք ժողովրդի կողքին,
բարձրացնել ենք իրենց խնդիրները, ասենք անկախ դրանից, եթե նիստերը կավարտվեն հունիսի 24-ով, դրանից հետո մինչև սեպտեմբեր չլինի արտերտ նիստ, անկախ դրանից մենք էլի աշխատելու ենք մեր ամենօրյա գրաֆիկով, մենք ամեն օր էլ ցանկացած աշխատանքային օր մեզնից մեկը, մեր ԲՀԿ ավականու կազմից մեկը, այսպես ասեմ, հերթապահում է քաղաքապետարանում և միշտ այնտեղ է, մենք աշխատելու ենք, մենք բարձրաձայնելու ենք, հիմա խնդիրը կլինի, նիստին չենք բարձրաձայնի, կբարձրաձայնենք դիմում նամակներով, բարության պետերին դիմելով, քաղաքապետին, փող քաղաքապետին, այսինքն խնդիրը չենք թողի, որ մեր բնակիչը իրեն էլ երկու ամիսը լքված գա, ամվում ինչպես անցալ ամար, 2019-ին, այնպես էլ 2020 թվականի ամառանը, ես ավելին քան համոզված եմ, որ մեր խմբակության անձնակազմը աշխատելու իր ողջ ուժու եռանդով։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ է շնորհակալություն։Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919